հեռակա ռադիոն են դուք լսում կամ դիտում հարցելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ եթե 106 եւ 5 հաճախականությամբ ապա Երևանում իսկ եթե Արցախում ապա 101 եւ 5 հաճախականությամբ մեր երթերում երկընտրանքն է միացել են գուղտեսակապով կապան զրուցելու են քաղաքագետ Ալեքսանդր Խանանյանի հետ ողջունում եմ Ձեզ Փարուն Խանանյան Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ միացել եք։ Քանի որ երկրաշարժի մասին տեղեկություն տարածվեց այսօր հունվարի 16-ին, հիշեցնեմ -Sure ռադիոլսողներին, շփոթություն չառաջանա, ցանկանայ ներկасնեք ինչ իրավիճակ է։ Երկրաշարժը վաղարավոցյաներ, 6.5-ի սահմաններում, բավական ուժգին էր, մոտավորապես 4-ից 4.5 միավոր ուժգնությամբ զգացվում էր Կապանում, էպիկենտրոնը նախքին ազատագրված տարածքներում էր որոտան եւ հակարի գետերի միախառնման վայրից ոչ հեռու ադրբեջանական տեղեկատվական տեղեկատվության համազայն մոտավորապես 5 բալեր՝ տվյալ էպիկենտրոնում։ Ես չեմ կարծում, որ այս ուժգնության երկրաշարժը կարող է լուրջ կամ որևէ վերացություն պատճառել, եթե շենքերը ինքնին խիստ վթարային վիճակում չգտնվեին։ Եվ եթե մենք որևէ լուրջը ստացանք ա վերացությունների կամ վնասների մասին նշանակում է որ այդ պիսիք կամ չկան կամ անկարևոր աստիճանի նկատելի չեն Շատ լավ շնորհակալ եմ վերադառնալով ներքաղաղական արտաքին քաղաքական իրադարձություններին հունվարի 14-ին հանդիպեցին Թուրքիա եւ Հայաստանի բանаգնացները ինչպես պատտվում են կրկին վերադառնում են հայ-թուրքական հարաբերություններ այս հանդիպումից գրեթե հստակ չներկաացված թե ինչ է քննարկվել օրակարգում ինչ է եղել իրականում կցանկանայի մի քիչ դրան անդրադառնալ եւ վիճի այս հանդիպման արդյունքները մենք երբ կտեսնենք հանդիպման արձունքները մենք արդեն իսկ տեսնում ենք այդ արձունքները ի հայտ են եղել դերևս այս, այս բոլոր հանդիպումներից առաջ եւ չեմ ուզում տաղտկալյու տաղտկալի օրեն կրկնողական լինեմ բայց այն ամենը ինչ տեղի է ունենում եւ դերտեղի կունենա լիովին բխում է նոեմբերի 9-ի 2020 թվականի ծորագրված թղթի Հայաստանակորցան տرامավանությունից բնականաբար Թուրքիան այդ բանակցություններից առաջ շատ հստակ սահմանել է այն պահանջները, որոնք ներկայացվելու են հայկական կողմին, այդ պահանջներին մենք նույնպես մեր զրույցներում արդարերիկներով արդարացել ենք ցեղասպանության ակտիվ աջակցման քաղաքականության հրաժարում, նախ եւ առաջ ներկայումս Հայաստանի եւ Թուրքիայի միջև գործունեություն ունեցող ապորինի բաժանարար գծի որպես միջպետական սահմանի ճանաչում այսինքն նաև հարօտակցային ուղիների ծածում եւ ողջ Հայաստանը փաստացի միջանցքի վերածում եւ այլ նաև ներքին ոչ շատ նկատելի կամ եւերեւածող կամ ուրվագծվող կամ ընդհادرվող պահանջ պահանջներ կլինեն կապված Հայաստանի կրկին չզինվելու ռազմական սպառնալիք չդառնալու, այսինքն սահայաստանի ոչ միայն ստորացման, այլև Հայաստանի մոտալուտ իսկապագայում ոչնչացման բան amass-ին բանակցություններն են, այդպես չէ, սա իևս մեկ անգամ ստիպած ենք կրկնելու, այնպես չէ որ ամեն ինչ մեզնից է կախված, թեial դեպքում մեզնից համարյա ոչինչ կախված չէ այդ թե Ադրբեջանն ու Թուրքիան եւ առհասարակ ավելի լայն իմաստով ագրեսիվ սունյական ծավալապաշտություն, քարոզող եւ քաղաքականություն իրականացնող այ երկրները, ներառյալ նաեւ միջուկային զենք ունեցող Պակիստանը առհասարակ մտադիր չեն ճանաչելու Հայաստանի պետական գոյության իրավունքը այս տարածաշրջանում որևիցե սահմաններում Եվ այսօր նրանք չափազանց իրենց շահերի տեսանկյունից օկտավեջ շրջանում են հայտնվել, երբ կարող են ստորագրել տալ Հայաստանին, համարյա ամեն ինչ, եւ միաժամանակ կանխել Հայաստանի որևիցե ապագայում հնարավոր վերականգնումը եւ նրանց համար կրկին սпарնալիկ եւ խոշնտո դառնան։ Բարոն Կանանյան, ասում ենք հայ-թուրքական հարաբերություններ դեմ արդեմ են հանդիպում երկու պետությունները, բայց այս անգամ հանդիպումը եղավ ոչ բացահայտորեն, բայց միանշանագերորդ կողմի միջնորդությամբ Ռուսաստանն է դա։ Դուք տեղեկություններ ունե՞ք թուրքական կողմը եւ դուր, փորձագիտական դաշտ առհասարակ ինչպես է ներկայանում։ Թուրքիան կողմը որպիսի հանդիպումներ էս զվաչափով շարունակվում, թե ամեն դեպքում ում արդեն կլինեն թե անկարայում թե հայաստանում ռուսաստանի համար շատ կարևոր էր ցույց տալ որ ն հովանավորի կարխավիճակում է այս բանակցությունների հարցում ռուսաստանը երբեք չի ողջունի ինքնին համարյա ան, անհնարին ուղի հայ-թուրքական բանակցությունները դրա համար այդ բանակցություններն արհասարակ չեն սկսվի եթե չլիներ ռուս-տուրքական պայմանավորվածությունը հայաստանի երկրորդ մասնատման վերաբերյալ հետեւաբար ռուսաստանը գործընթացի քavorներից է եւ բացի դրանից ներկայիս հայաստանի վարչակազմը կատարելապես հպատակե կրեմլին և Ռուսաստանն է բնականաբար որոշում բանակցությունների օրակարգը, ընթացքը եւ ձևականորեն Հայաստանի Հանրապետության դիրքորոշումները, որոնք իրականում Մոսկվայից են թելադրվում հայկական կողմին, ճիշտ այնպես ինչպես մոսկովյան պայմանագրից հետո 1920 թվականին եւ գործնականում տեղի է ունեցել Հայաստանի հետ ցեղասպանական մասնատումը, այն ամրագրելու եւ ցեղասպանված հայ ժողովրդի վզին փաթաթելու համար արխորթային ռուսաստանը ստիպել է նաև խորթային հայաստանի պատվիրակությունը Թուրքիայի հետ համապատասխան պայմանագիր ստորագրել, որով պետք է վավերացվեր հայերի բացակայությամբ մոսկվայի Հայաստանի մասնատման վերաբերյալ պայմանագիրը տرامավանություն այստեղ նույնն է։ Թուրքիի համար դա առանձնապես էական չէ, որովհետև Թուրքերը հայերի այդ ոչնչի մասին չեն պայմանավորվում, Թուրքերը վաղուց պայմանավորվել են կամ դեր պայմանավորվելու են, եթե փոփոխություններ լինեն անմիջապես Մոսկվայի հետ։ Եվ Մոսկվան պարզապես Կիրազեկի հայկական պատվիրակության կամ հայ բանակնացին, թե ինչպեսին պետք է լինի ճակերտների մեջ առնված հայկական կողմի դիրքորոշումը հայ-թուրքական բանակցությունների ժամանակ։ Ամենը պետք է արտողարությունն էլ ողջ ունեց հանդիպումը եւ ակնհայտ է որ իրենք էլ դրական դիրքորոշում ունեն այս ամենի հետ կապված, որքանով է կարևորվում նրանց դերակատարումը այս երկխոսության մեջ եւ ինչ ակնկալիքներ կա այս առումով նրանց համար որը մեն հատկապես երկրորդ աշխարհամարտից հետո արևմուտքում ձևավորված քաղաքական մշակույթը կամ օտարբարով ասած էթիկան հարկադրում է որ բոլոր բանակցային գործընթացները որոնք հրճակագրում են հarts հակամարտությունը բանավեճը խաղաղ եւ բանակցային ճանապարով լուծելու պատրաստակամությունը ինքնին եւ ինքնաբերաբար ողջունվում են արևմուտքի կոգմից հետեւաբար դա հերթապահ ողջույն է, որտեվ արևմուտքը բնականաբար որևէ այլ չողջունող դիրքորոշում բարձապես չեր կարող։ Բացահայտ հարաբարակել դա կը կնումեմ ողջ զևավորված արդեն կես դարից ավել էթիկայի խախտումը կլիներ։ Բացի դրանից դարձյալ մենք չպետքի արևմուտքից չափազանց կոշտ հայանպաստ դիրքորոշումներ ակնկալեն, որովհետև նախևառաջ Հայաստանը իդեմս ոչ միայն կառավարության այլ գոնե հասարակության պետք է արտաքին աշխարին ուրեմն ցույց տա օ, ակնարկի որ պատրաստ է դիմագրավել ռուսական ճնշումերին պատրաստ է մի փոքր ավելինք իշխան դիրքորոշում ունենալ որเปզի այլ աշխարակահաղակական դերակատարները նվազագույն հիմք ունենան ներգրավելու գործընթացների մեջ հայոց հասարակության կատարյալ գravorականությունը որևէ հիմք եւ արիտ եւ խթան չի տալիս այլ աշխարհակահայական խաղացողներին ռուսաստանից եւ ตุրքիայից դուրս այդ շրջանակից դուրս որտեղ նրանք ակտիվորեն ներգրավեն գործընթացի մեջ փորձեն խաթարել այն կամ փորձել դեր նոր բովանդակություն դրան ընծայել այսպես իսկ ոչ ծevական բնույթից այն կողմ այսինքն այնինչ բացահայտ օրենք չէ կուլիսներում կարող ենք մտածել որ ԱՄՆ-ն ամեն դեպքում կողմ է հարաբերությունների վերսկսմանը ԱՄՆ-ն ճշտոնապես կողմ է այդ հարաբերությունների վերսկսմանը դերևս 2009 թվականին երբ թուրք սերժական կամ թուրք հայկական արձանագրությունների հարցներ արծարծվում այդ ժամանակվանից իվեր իհարկե բավական լրջորեն է փոփոխվել աշխարհակահաղական եւ տարածաշրջանային դերակատարների վարկագիծը այստեղ բայց կրկնում եմ ֆորմալ մակարդակի վրա աշխարհի բոլոր կենտրոնները ողջունելու են մի բանակցային գործընթաց, որը հրճակագրում է პარտերստակամություն հաղթահարելու նախքին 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 խնդիրները, նախքին հակամարտությունները եւ ստեղծելու ավելի ներդաշնակ եւ բարեդրացիական վիճակ։ Բայց ֆորմալ մակարդակի տိုင်ком մենք որевеբան չպետք է ոչ ակնկալենք, ոչ տեսնենք այստեղ։ Նատոնը հայտարարություն տարածել որ սա կարող է կայունություն ունել տարածաշրջան եթե միտը շեղվենք հայաստան բուն հայաստանին ինչպես կազդի այս գործընթացը հայաստանի վրայից ազդեցություն կունենա տարածաշրջանի համար արդյոք կայունություն կստեղծի այս հարաբերությունը գիտեք կայունությունը շատ տարբեր է լինում եւ ես պարտาวոր չեմ որպես հայ կայունությունը megenabanel այլոց շահերի ընդհանցիկ կամ հիմնական շահերի տեսանկյունից Հայաստանի համար անկամ եթե ժամանակավոր կայունություն է լինելու, ապա դա լինելու է գերեզմանային կայունություն, որովհետև այն լինելու է իհաշիվ ոչ միայն հայ ժողովրդի արժանապատվության, շահերի, տարածքային ամբողջականության, ցեղասպանական վերականգնման իրավունքների, այլև հենց իհաշիվ հայ ժողովրդի գոյութենական շահի այսինքն սա միջակերտավոր կայունություն է լինելու որը գերեզմանելու է հայաստանը թերևս այն աստիճան որ այնուհետև անգամ պատերազմի անհրաժեշտություն չլինի մոտակա տասնամյակներում հայաստանը վերջնա վերջնականապես կլանելու հայաթափելու եւ քաղաքական քարտեզից վերացնելու համար ոման դեպքում արդեն հանդիպումներ է սկսված ըմբովե բանկ կարող է կանխել այս հարաբերությունների սկսումը այս հարաբերությունների այս հարաբերությունները ինչպես ասացի, պարզապես բազմաթիվ անխուսափելի աճանցալներից են նոյեմբերի 9-ի ըստորագրությունից եւ հարկավոր է միայն հայutian համընդհանուր ազգային կամքը հրճակագրելու ուրեմն կապիտուլացիոն շրջանից դուրս գալու կամքը վճրական ու կանի դեր ողջայությունը իդեմս ակտիվ հասարակության նման կամք չդրսևորում որևէ բան չկալող չկարող շեղել այդ հայաստանակորցան ընդհաց կազմընդհացներ ինչ է կարծում արդյոք ռեկավարությանի չպիտի այդ կամքը թելադրվի Ա այսինքն ղեկավարությունը պիտի թելադրվի ոչ այսինքն ղեկավարությունը երկիրը պիտի այդ Ա, ձև ղեկավարությունից թելադրվի ժողովուրդը պիտի որևէ կողմից այդ ազդակները ստանա որպեսի գործի անցնի ներողություն եմ խնդրում ոնիկա որ ես լավ չհասկացա առաջին պայից բնականաբար ցանկացած առողջ պետությունում կառավարությունը դա ազգի խտածված պետականակերտ կայmkի դրսևորումն է լավագույնս կազմակերպելու երկիրը եւ այն զարգացնելու եւ ամտangk պահելու համար բայց ցավոք սրտի հայաստանում 18 թվականի իրադարձություններից հետո որոնք կը կրկնում եմ եթե անգամ հեղափոխություն աննանենք իսկապես որպես երեւույթ անխուսափելի էին որովհետեւ հասարակության դժգոհությունը Հայաստանյան ներպետական իրավիճակից անհաղթահարելի օրեն մեծեր, այսինքն հեղափոխական դրսևորումները parzapes անհնարին էին, նրանք կարող էին մի փոքր ուսանալ եւ ահագին իրականում աշացել են, բայց նաեւ ինչ որ մի փուլով պետք է անուն ու ամենանիվ պայթեին։ Եվ ցավոք սրտի, քանի որ Հայաստանում չկար հասարակության կողմից լրջորեն ընկալվող եւ ճանաչված Առողջ ողջամիտ քաղաքական կենտրոնամետ, այսպես ասած ազգայինական քաղաքական կառույցը հերապոխությունը հեղ, տարերայինորեն ղեկավարվել է կատարելապես անգաղափար, կատարելապես պետականակերտման տեսանկյունից անհայեցակարգ քաղաքական խեղկատակի ձերամ և իր çapazants ոչ արհեստավար ճոտավ բարովածած ոչ կոմպետենտ խմբակի կողմից որ név ծախողել է ոչ միայն հեղափոխության ընጻիված բոլոր շատ մեծ նարավորությունները այլև եղածնել ուրեմն կորցանել Ոստի տվյալ անգաղափար կառավարության Փարագայում ցավոксրտի միայն ներքևից է հնարավոր կանխել երկրի կորցանում, այսինքն ցավոксրտի հասարակությունը պետք է ինքնակազմակերպվի այնastիճան, որ այս անգաղափար ապապետական եւ ըստեյուցիան եւ հակապետական դավաճանական խմբակի հերածնի իշխանությունից, ինչպես նաեւ վերջ դնի եւ ամոթի ան մնացորդ այսպես ասած ճարանի տակ դնի 91 թվականից Հայաստանի վզին փաթաթված պետականության մասին ապակերացումները որոնք եւ գերեզմանել են երրորդ հանրապետությունը Բառն կանանյան, երբ որ հեղափոխությունից են խոսում, սկզբնական շրջանում, երբ իշխանությունը սկսեց քայլեր անել, որոնք ժողովրդին ժողովրդի մի, մի մասին սկսեցին պարզապես դուրս չկալ, այսինքն գոհացնող չէին, այսպիսի արտահայտություններ էի շատ լսում, որ ժողովուրդը տեր չկանգնեց իր ара ցեղափոխությանը։ Դա իսկապես կապ ուներ, այսինքն որ ժողովուրդը ինչ որ բան պիտի աներ եւ ճարես, դա համար արդյունքները եղան այսպիսին։ Ահա գիտեք այս հարցում ես ժողովրդին այտվում եւ ցայսօր Նիկոլ Փաշինյանին աջապանող ժողովրդին կամ Նիկոլ Փաշինյանին այլ ընտրանքը պայմանական նախկիների կամ հենց Ռոբերտ Քոչարյանի անձի մեջ տեսնող ժողովրդի ավելի փոքր հատվածին ոչինչ ասելու չունեմ, որովհետեւ ժողովուրդը չի կարող հարատև օտար բարովածած պերմանենտ հեղափոխության վիճակում գտնվի։ Հեղափոխությունը ինքնին շատ ցնցումային է իրեությամբ եւ դա միայն բացարիգ գործիքակազմ կարող է լինել ազգային պետական խնդիրները լուծելու համար եւ ժողովուրդը ահրելի pašar-ը տվել ներկայիս իշխանությանը երկրում ամենաարմատական բարեփոխումներ իրականացնելու արտակին քաղաքականության մեջ դերևս շատ խորը եւ լուրջ վերադասավորումներ անելու համար այն արտակարգ լիազորություն ըտվել նաեւ երկրի ներսում կոռուպցիոն երևույթների դեմ եւ հակապետական կլաների դեմ ամենաբարձր մակարդակով եւ ամենաանողոք կերպով պայքար մղելու համար եւ ոչ ոք այդվում եւ ես շատ մեծ ակնկալիքներ ճունենալով տվյալ կառավարությունից որովհետև ճանաչում էի այդ կառավարության առանցքային դեմքերի եւ գիտեի նրանց կարողությունների առավելագույնը, որը շատ ավելի ցածր էր, քան ժողովրդի տված մանդատի տարողությունը։ Բայց այնուամենայնիվ ամենայն անկեղծությամբ պետք է խոստովանեմ, որ այսպիսի ծայրահեղ ապիկառություն իմ մտքում չի անցնում եւ այստեղ ես նույն չեր անցնում եւ այստեղ ես նույնպես իմ անձնական մեղավորությունը զգում եմ ժամանակին այդ վտանգը ողջ ծավալով չտեսնելու համար Փողոցային պայքարից քանի որ խոսեցինք կուզենայի հապկին եւ Ղազախստանի նաեւ դրա դառնանք 10 օրվա մեծ ցորքերը դուրս կբերվեն այս իրավիճակում երբ հապս կսորքը մտավ Ղազախստան արդյոք սա նաեւ ազդակ էր Հայաստանին որ եթե փորձ արվի նման горծողություններ ծավալել նաեւ Հայաստանում հապկը նաեւ այստեղ անելիք կունենա նիանշանակ եւ զարմանալիորեն եթե Սերսարքսյանը այդ քայլին չի դիմել, այսինքն՝ բաց կամ ծածուկ կոչ չի արել կամ խնդրանք չուղղել ճակերտավոր հապկին զորք մցնելու 18 թվականի դեպքերը կանխելու համար, ապա մենք պետք է լիովին վստահ լինենք, որ Նիկոլ Փաշինյանի պես անznavorությունը, որը ճունի որևէ բարոյական պետական ազգային արգելակ բնականաբար իր կամքով կամ ոչ իր կամքով կը հraviri այթվում եւ թուրքական խապտի մաս կազմող թուրքական պետությունների զինված ուժերը հայաստանում հայրենակիցներին արյան մեջ խեղտելու համար դա մի անգամայն սпасելի է եւ սպառնալի բայց պայքարը վտանգների առջև չի կարող կանգնել եւ վախտե ուշ եթե մենք դուրս ենք գալու այդ գահավիժման փուլից մեր ներկա պատմության, ապա բնականաբար մենք նման իրավիճակին բախվելու ենք։ Բայց կրկնում եմ, եթե այդ ապագաղութացման եւ պետականության ստեղծման պայքարը ղեկավար ենքի չտե շատ բան իմաց եւ ողջամիտ մարտիկ կապահ հնարավոր կլինի զգալի չափով նվազեցնել հապկյան վտանգներ։ Պիտի կրկին վերադառնանք հայթուրկական հարաբերություններին, պարոն Խանանյան, դուք հաղորդումս սկզբի հատվածում նշեցիք, որ այս հարաբերությունները պայմանավորվում եւ բանակցվում են ռուսաստանի դաշնության հետ։ Իսկ ցեզ Թուրքիան այս հանդիպումների հետ կապված պայմանավորվածություններ ձեր կերելու նախորոք ադրբեջանի հետ թե ոչ։ Տվյալ հարցում ադրբեջանի հետ պայմանավորվածություններ ձեր կերելը անիմաստ է, որովհետեւ ադրբեջանի վերաբերյալ ամենից հասկանալի ամենի� է ամենից բարդը, ամենից արձանագրված է։ Հայաստանի երկրորդ մասնատման դերակատարները, իդեմս Թուրքիայի եւ Ռուսաստանի բազմիցս իրենց ամենաբարձր ղեկավարության մակարդակով հայտարարել են, որ Լեռնային Ղարաբաղը ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս է կազմում եւ վերջերս նաեւ կարծեմ Լավրովն ասեց, որ саհմանազատումը պետք է ընթանա խորթային սահմանների հիման վրա եւ Արցախը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջպետական սահմանազատման բաղադրիչ լինել չի կարող։ Հետևաբար այստեղ Թուրքիայի եւ Ադրբեջանի դիրքորոշումները ինքան նույնական եւ միահամուր կերպով միասնական են, որ Ադրբեջանը բնականաբար ողջունելու է թուրքական բոլոր պահանջները հայկական կողմին, Թուրքիան երբեք չի դավաճանել Ադրբեջանը դաշնակցին երբեք չի արել որևէ քայլ, որը կարող էր դժգոհություն կամ կասկած առաջացնել կամ սեփ խրել այսպես ասած երկու թուրքական ժողովրդների պետական դաշնակցային հարաբերությունների մեջ հետեւաբար ես այս առթոմ թուրք-ադրբեջանական մտեցումները կդիտարկեի որպես 1 լայն իմաստով 1 կողմի դիր քորոշում, որը բանակցում է Մաս, Հայաստանի մասնատման երկրորդ դերակատարի հետ, որը Մոսկվան է։ Քանի որ առաջնահերթ օրակարգում գիտենք, որ ցեղասպանության հարցն է դրված, կարող ենք ասել, որ նաև Արցախի հարցը օրակարգ կբերվի, այսինքն կսկսի քննարկվել հայ-թուրքական հարաբերություններում, ոչ ոչ թե որպես դաշնակիցի կարծիքը հաշվի առնելով, այսինքն Թուրքիան հաշվի կառնի Ադրբեջանին, այլ հենց Հայաստանի հետ քննարկելիս ուղիղ իմաստով մեջ կբերի հենց Արցախի հարցը։ Ուրեմն թուրք սերժական արձանագրությունների տապալման հիմնական պատճառը Արցախի հարցն էր, որովհետև հայկական կողմի խնդրանքով Արցախի հարցը չեր Երևում պաշտոնական բաց հարաբերակված փաստաթղերով, բայց բոլորն էլ քիտեին կամ հասկանում էին որ այն իրականում ընդհանուր փաթեթի մեջ շատ հստակ կա եւ մինչև իսկ որոշիչ է եւ այստեղ նույնպես հայ-թուրքական ճակերտavor հարաբերությունների բարելավումը Պարտադիր պետք է ընդածրի թուրքական տեսանկյունից mm -hmm. ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը եը ցանկացած ռևանշիից հրաժարումը եւ ռևանշիից հրաժարվել չի նշանակում միայն չվերականգնել բանակը, նորից չզինել կամ չարթիականացնել հայկական բանակը, այլ նաեւ նշանակում է, որ առհասարակ Հայաստանում ինչ որ մի փուլում, եթե այդ բոլոր պայմանավորվածությունները ձեր կբերվեն, ինչ որ մի փուլում շատ մոտ ապագայում արհասարակ հետ ցեղասպանական հետևանքների վերացման պահանջատիրական կամ հայրենատիրական քաղաքական օրակարգը պետք է արկելվի այսինքն ես բոլորովին չեմ զարմանա եթե մի քանի տարի անց հայաստանի հանրապետությունում ա, պահանջատիրության քաղաքական օրակարգը կքրեականացվի այսինքն եթե որևէ քաղաքական խմբակ Ա, որպես քաղաքական ծրագիր, ոչ թե որպես պատմական վերհուշ Իռռ, կամ բողոք պատմական արթարությունից, այլ որպես տվյալ ուժի քաղաքական ծրագիր, առաջադրի մի փաթեթ, որը կներարի այսօր կամ հետագայում Թուրքիայի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունների վիճարկում եւ ցեղասպանված հայ ժողովրդի տարածքային իրավունքների վերականգնում ապա ITPC-ը ուժը կարող է Հայաստանում որպես խաղաղության խարխլող, տարածաշրջանային անկայունությունը ուրեմն ստեղծող Հայաստանի վերջཆափերտների մեջ բարելավված հարաբերությունները Թուրքական շրջապատի այդ խաթարող հակապետական դարձած երիտասաջակերտների մեջ առարգ կարող է կреаականացվել։ Եվ Թուրքիան դա պահանջելու է։ Հա մի հարց էլ, պարոն Խանանյան, քանի որ մեր յետերաժամանակին մի քանի ըոպե մնացել Արտակ Դավթյանին մեղադրանք առաջադրվեց եւ գրեթե նույն բովանդակությամբ ինչ Տոնոյանին էր առաջադրվել։ Հասկանանք թե սա սեփական մեղքերը տարբեր անձանց བաշխելու գործընթաց է, թե իսկապես այս, այս ամենը կատարվել է եւ իսկապես նման zenքերի սխալ մատակարարումներ ոչ պիտանի եւ այլն այդ ամենը կարող էր լինել։ Ա, Հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանը գալով իշխանության ժառանգել է Ամենավատար վիճակում եւ ամենավատար ներքին արատներով ծարուրված հայոց բանակը բայց նա այնուամենայնիվ իմանալով որպես ընդդիմադիր падգամավոր նաեւ բար բանակի խնդիրների մասին պետք է քաջ գիտակցել թե որքան մեծ պատասխանատվություն է ստանձնում բանակը արագագույն կերպով հնարավորինս արագ ուժելու վերազինելու եւ ադրբեջանական վտանգին համարժեք դառննելու համար նա Դա այդ ուղությամբ ինչպես յուրakanչուր այլ ուղությամբ կատարելապես ապիկարա պաշնոր է գտնվել հետեւաբար ողջ գլխավոր շտաբը եւ քաղաքական եւ զինվորական ռազմական, այսպես ասած իշխանությունները հավասարապես մեղավոր են այս հայաստանակորցան պարտության համար Եվ եթե արժանապատվություն ունենային առնվազն ընդմիշտ ազգի աչքից կը չկվային կամ եթե մի փոքր ավելի արժանապատիվ լինեին պարզապես ինքնասպան լինեին մի քանի տասնյակ գեներալ եւ Հայաստանի Հանրապետության ներկայիս ոճբարով վարչապետը բայց այս հարցում ես հավասարապես մերժում եւ մեղավոր եմ համարում եւ այժմ հալածվող զինվորականների և հայաստանի քաղաքատակ ռեկավառությանը բայց այնուամենայնիվ համակարքային արթարությունն է եւ պետական մտածողությունը առաջնահերթ օրեն այնուամենայնիվ այնու մեղադրելու է գործող քաղաքական իշխանության։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Երկընտրանք դեպքում դուք լսում կամ դիտում հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ կապանից մեզեր միացել քաղաքագետ Ալեքսանդր Խանանյանը Երևանյան տաղավարում աշխատեց Մոնիկա Մամյանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։